Ում չբարևեցի։ Այս կողմը բարևե։ Երեխեք։ Դե ասեք տենամ հələ խի ջուր չունեք։ Ո՞վ ա ձեր ջուրը կտրել։ Մենք ենք կտրել ձեր ջուրը։ Հա։ Չի կարա ասել, վաճառը ինչն ա, բայց դե Սարքել են, վերանորոգել են։ Հա։ Ընդդեից ահագին ջուր էր գնում, իրենց ջուրը ապահովում էր դեից։ Բայց ինչով է, խողովակով թե առանց։ Չէ, նախ համակարգ կա գյուղում ջրի։ Այո։ Ներքինը կա։ Դե բա Հիմա որտեղից ենք բերում։ Հիմա բերում ենք, էս ենք հաշվում։ Հա։ Մինչև մի 15 օր ջուրը։ Ահա, всё։ Всё։ Էդ էլ լուծեցինք։ Էս ճամփեն էլ սարքում ենք, էսա էս մի ճամփեն էլ ենք սարքում, տեղ կա սարքելու ու այսինքն, հա, չէ, մի հատ էլ հələ դեպի Գորիս ենք ճամփա սարքելու ոնց որ։ Գյուղում մեքենա ունեցող ինչքան ժողովուրդ կա։ Մեքենա ունեցողներ կան, բայց դե մի քիչ հասկանալի է, որ ճանապարհը այս վիճակին մեքենայը կփչանա, դե սարքվում է, հա, բայց միան ինչ էլ ասում եք չեն մերժում, ամեն մեկն էլ ինչ է կարում է օգնում։ Да если собственной машины нет, ничего. Իսկ ինչով եք զբաղվում։ Անասնապահությունն է, հողագործությունն է։ Թոշակառու դե Ար մեկ յոլա գնանք, թե չէ։ Հասցնում ենք։ Вопросов много, պարոն Ալեքսանյան, հարցեր շատ կան։ Հարցեր շատ կան, մի քիչ կյանքը մեր немножко что бесит. Нехорошо жить. Ուրախ հիմար իրեք բան ա պետք։ Խաղաղություն ա պետք, ճամփա ա պետք։ Հենց ճամփեն Ամենակարևորը խաղաղություն։ Խաղաղություն եղավ, ճամփեն եղավ։ Ճամփեն սարքվի, արդեն պիտի դուք էլ մի քիչ ակտիվ լինեք, որ տուրիստ կա գնա, էս որ դեպի բան այդ թասի ճամփեն էլ սարքեն։ Դպրոցը ինչ վիճակում աշխատում ա նորմալ։ Նորմալ, հա, նորմալ, ժամը 9-ից։ Դպրոցի վիճակ չունի, անբարեկարգ է։ Բայց թազա դպրոց նախագծում կա, է։ Հա, կա։ Որտեղ կրթահամալիր։ Իսկ Որտեղ պարոն խոտում։ Փաշինյան, Մենք բացառություն ենք արել վերանորոգում համար։ Որ երեք Այս սահմանամերձ Բարձրավան, Որոտան, քանի որ շատ իրարից հեռու են, ճանապարհները չեն միանում, մի հատ բացառությունը որ նախարարության համար տվեց տեղում, որ չենք խոշորացնում երեքը, որտեղ շատ հեռու են դեռ ու իրանք էլ գիտեն, որ Սարքում ա, բայց հիմա շինարարություն։ Չէ, Դեռ չէ, համալսարան նախատեսված, բայց հիմա բան է։ Ո՞վ ա դպրոցի տնօրեն։ Հիմա հիմնանորոգվում ա։ Դեռ նախագծային պրոցեսն է։ Քանի աշակերտ ունեք։ 46 աշակերտ։ Շատ լավ։ Սպորտի դահլիճ կա։ Չկա, Դե բա առանց սպորտի դահլիճ ինչ դպրոց։ Պիտի երևի նոր կորպուս սարքեն։ Առանց սպորտի դահլիճ ինչ դպրոց։ Իհարկե, եթե գյուղը չլճանա, մեզ պետք է բարելավ։ Շատ լավ, դե ջրի հարցը լուծվում ա փաստորեն, ճամփի հարցը լուծվում ա, մնացածն է գնանք մտածենք ոնց լուծենք։ Գյուղի կյանքի հարցը։ Բայկոտ Այն սկզբում, որ մենք եկել էինք նոր գյուղ, մեզ ունեինք մեծ բան, Երբ եք եկել։ 90 թվին։ Ունեինք մեզ հնարավորություն, միացնում էինք ջրը, ջրում էինք բանով, նասոսով, գետից վերցրած։ Այդ երաշխավորում էր կեսը։ Իսկ հիմա այդ չկա, ամեն մեկը իր համար նասոս դրի, թե ջուր ենք հաշվում։ Էդի խնդրի լուծում չի։ Հիմա մենք դիմել ենք, ասենք մեր քաղաքապետը մեզ ասել ա, որ Մի րոպե, կգա, տրանսպորտ կգա, կսարքի։ Օրվա կարգավորիչ կայան ա պետք, այս բանը, ջրամբար ա պետք սարքել։ Պետք ա կուտակել ջուրը ու բաշխել։ Պարոն Առուշանյան, սուբվենցիոն ծրագրով չենք կարող այս ոռոգման համակարգը։ Բայց հենց հիմա սարքում են, ոռոգման համակարգը սարքում են, պարոն վարչապետ։ Խողովակները 90% կան շատ։ Ճանապարհ ուղղակի շինարար տակը պետք է որ միացում տան, բասեյներն էլ ասարքել։ Ես չասեմ էլ ինչ որ կատարում։ Մեզ չունենք, ասենք, հեսա, այս ժողովուրդը պիտի դրսում լինի։ Հերթով, ժողովուրդ ջան, հերթով ջուրը, ճանապարհը, ոռոգման համակարգը, դպրոցը, հələ եկեք էս անենք, հեսա որ դպրոցը լինի, դպրոցում դահլիճ էլ լինի, պարտադիր չի մի հատ դահլիճ դպրոցում լինի, մի հատ դահլիճ էլ ուրիշ տեղ լինի։ Մենք հիմա բոլոր տեղերը դպրոցները որ սարքում ենք, ասում ենք այդ դահլիճները, տարածքները հավասարապես գյուղի համար ա, մեծերն էլ պիտի իրիկունը կարենան գան սպորտով զբաղվեն, էս անեն, էն անեն։